Ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչնյութական մշակութային ժառանգության ցանգին մեջ գրանցված հայկական լավաշի պատմությունը։ Ադրբեջանը քաղնի գբահեքերիներու իրական թիվն ու վայրերը։ Ջավախքի մեծ ցկնորսությունը 1.5 ամիսով արգելված է։ Ինչու բնակախված Շուշեցին կարգավիճակ չի ստանալ Աշոտ Հարությունյան։ Ֆրանսիային ինչ որ կարևոր բան պետք է Վատիկանեն։ Կոմիդաս ցեղասպանության զոհը BBC-ն անդրադարձել է վարդապետին։ Նյու Յորքի մեջ հայտնաբերած են Արշիլ Գորգի նոր գդավը։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության։ Արևմտյան Հայաստանը բռնազավթված Թուրքիան գրգին անգամ իրեն փնորոշ կեղծավորությամբ հայասկին պատկանող հարուստ մշակութային ժառանգության հետ միասին իրեն կվերակրե նաև հայկական խոհանոցին պատկանող դարբեր գերակրատեսակներ։ Օրերս թուրքական լրատվական կայքերը մեկը ընդրադարձած է հայկական լավաշին, մորնալով հիշատակել այդ թարավոր հայկական հացադեսագի նախապատմությունը, սակայն չեն մորցած նշել, որ երզնգայի լավաշը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչնյութական մշակութային ժառանգության ցանգին։ Գցանկանանք անտեղյակ մարդկանց հիշեցնել, որ հայկական լավաշ հացադեսագը ստեղծել են հայերը, այն ունի հազարամյակներու պատմություն։ Չմանրամասնելով լավաշի ստեղծման ողջ պատմությունը, նշենք միայն, որ այն գտնվի թոնիրի մեջ, որը նույնպես հին հայկական մշակույթի դարերն է։ Ըլլալով բնիկ ժողովուրդ հայասկա հազարամյակներու ընթացքին ստեղծել է իր կենսագերբին համապատասխան պայմաններ, որոնց մեկնալ թոնիրն է, որուն այժմ շատերը, ինչպես նաև թուրքերը կփորձեն վերակրել իրենց։ Թոնիրը հայերու կյանքին և կենցաղին մեջ կարևորագույն նշանակություն ունեցած է թերևս հեթանոսական ժամանակներեն։ Այդ կետնափոր գրագը խորհրդանշած է արևի պաշտամունքը։ Փարիզի մեջ ընթացող ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչնյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիայի միջկառավարական կոմիտեի 9-րդ նիստին 2014 թվականի նոյեմբերի 26-ին որոշում կայացված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչնյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին մեջ ներառել Հայաստանի կողմէ ներկայացված լավաշ ավանդական հացի պատրաստումը, նշանակությունը և մշակութային դրսևորումները Հայաստանի մեջ հայդը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արարատ Միրզոյանը հոկտեմբերի 22-ին ընդունած է Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի փոխնախագահ Ժիլ Կարբոնիեի գլխավորած պատվիրակությանը։ Կարևորելով Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի իրականացուցած աշխատանքները, Արարատ Միրզոյանը ընդգծել է գազմագերբության առանձնահատկությունը, որպես չեզոք անկողմնակալ գարույցի։ Հանդիպման ընթացքին կարևորված է Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի, որպես Արցախի մեջ այս պահին ներկա միակ միջազգային գարույցի գործունեության անհրաժեշտությունը, ադրբեջանական ագրեսիայի հետևանքով դուժած բնակչությանը օժանդակություն ցուցաբերելու համատեքստին։ Նախարար Միրզոյանը շեշտած է, որ գշարունակի առաջնային խնդիր մնալ ռազմաքերիներու ու քաղաքացիական պատանդներու շուտապույտ վերադարձի հարցը։ Խախտելով Ժնևի կոնվենցիայի և 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության վահանցները, Ադրբեջանը կշարունակի արհեստական խոչընդոտները ստեղծել քերիներու վերադարձի հարցով։ Արարատ Միրզոյանը նշած է նաև, որ չնայած հայկական կողմի ներկայացուցած ապացույցներուն, Ադրբեջանը քաղնի գբահե քերիներու իրական թիվն ու պահելու վայրը, որը լուրջ հիմքեր կստեղծի ենթադրելու, որ արգա է բռնի անհետացումներու իրավիճակ։ Նինոց Մինթայի քաղաքապետարանին մեջ հանդիպում կայացել է դեղական իշխանություններու և Ջավախքի ազգային բարգի ներկայացուցիչներու միջև, քննարկած են Փարվանա և Սաղամոլի ջերուն մեծ ցկնորսության արգելքը։ Ջավախքի ազգային բարգի ներկայացուցիչները հայտնած են, որ նոյեմբերի 15-ին թեկտեմբերի 31-ը այս լիջերուն մեծ ցկնորսությունը արգելված է։ Պատճառն այն կանոնակարգերն են, որոնք արգելեն ցկնորսությունը ցվատրման ժամանակ, երբ ցուկը կփազմանա։ Նշենք, որ սկսած այս տարի Ջավախքի պահպանվող տարածքներուն մեջ ընդգրկված են Փարվանա և Սաղամոլի ջերը։ Western Armenia TV-ի եթերով Շուշի են բռնի դեղահանված հայերու միության անդամ Աշոտ Հարությունյանը ներկայացուց, թե ինչ խնդիրներու հանդիպած են պատերազմեն ետք, երբ ստիպված եղեր են լքել Շուշին։ Հարությունյանը մանրամասներ ներկայացուց Շուշի փերթաքաղաքի անկման հավանական պատճառներու մասին, անդրադարձավ Հայաստանի մեջ վերապնակված շուշեցիներու սոցիալական խնդիրներուն, կարևոր համարելով նշել, որ բռնի դեղահանված քաղաքացիները մինչև այսօր ոչ մեկ կարգավիճակ չեն ստացած և անոնց հուզող խնդիրները մեծ դժվարությամբ կլուծեն։ Ֆրանսիայի վարչապետ Ժան Կաստեքսն այցելած է Վատիկան, որտեղ անոր ընդունած է հրոմի պապ Ֆրանցիսկոսը։ Ըստ Վատիկան Նյուզի, պետքարտուղարը գրանցած է Ֆրանսիայի և Սուրբ Աթորի միջև համագործակցության հաջողությունը։ Ֆրանսիական կաթոլիկ Լակոուակ թերթը նշած է, որ վարչապետի Վատիկան կատարած այցի ընթացքին քննարկված են Իրաքի և Թուրքիայի թեմաները։
Արժե հարցնել, Վատիկանը սկսպունքորեն գաչակցի Ֆրանսիայի հակաթուրքական քաղաքապետության այնպիսի առանցքային տարածաշրջաններուն մեջ, ինչպիսին են միջերկրական և անդրգովգասը։ Արժե հիշեցնել նաև, որ այս տարվա հոկտեմբերին Վատիկանը մեծ հետաքրքրություն ցուցաբերած է Հայաստանի նկատմամբ, որ Արցախյան երկրորդ պատերազմեն ետքանքարայի հետ շփման դժվարին շրջան գաբրի։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հրոմի գդարած այցի արդյունքին հայտնի դարձած է, որ հարաճիգային Երևան գժամանե Սուրբ Աթորի պատվիրակությունը, որը կմասնակցի Երևանի մայրաքաղաքի մեջ առաքելական նվիրակության շենքի բացմանը։ Այս կարևոր է այն համատեքստին մեջ, որ Փարիզը համանախակահելով ԵԱՀԳ Մինսկի խումբին մեջ իր հերթին կնախապատրաստի Արցախի գարքավիճակի վերաբերյալ նոր համաձայնագիրի տեքստ, և ըստ երևույթին այս փաստաթուղթը դուր չի գար թե Ադրբեջանին, թե Թուրք Թաշնագիցին։ Հեղինակավոր BBC-ին ծավալուն հոդված հրապարակած է Կոմիդաս վարդապետի մասին, որտեղ տեղադրված է Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքին Շուշիի հրետագործված եկեղեցին մեջ թավջութակահար Սևակ Ավանեսյանի Կոմիդասի ստեղծագործությունը նվակելու հոլովակը։ BBC Music մագազինի մեջ նշված է, որ Կոմիդասը դարձած է 1915 թվականի Օսմանյան գայսրության մեջ հայերու թեմիրակործված ցեղասպանության զոհը։ Հայերու համար երաժշտությունը հիշողություն է, և ամեն ապրիլի 24-ին հայերու բնաչնչման հիշադակի օրը անոնք ամբողջ աշխարհեն գհավաքվին հարգելու հանկությալներու հիշադակը, կհնչեն նաև Կոմիդասի երգերը քրած է հեղինակը։ Հեղինակը վստահ է, որ եթե որևէ տեղ հարցնեն, թե ով է Հայաստանի մեծագույն կոմպոզիտորը, բոլորը Արամ Խաչատրյանի մասին կխոսին, բայց հայերը Կոմիդասի անունը կհիշադակեն։ Նյու Յորքի մեջ հայտնաբերած են Արեմտյան Հայաստանի Վան քաղաքին մեջ ծնած ցեղասպանությունը վերաբերած դարակիր նկարիչ Արշիլ Գորգիի նոր գդավը։ Արշիլ Գորգի հիմնադրամը նկարիչի գդավներն մեկն ուղարկած է կոնսերվացման, սակայն երկու սպասարկողները գդավի ետևը թաքնված մեկ այլ գդավ հայտնաբերած են։ Նոր հայտնաբերված աշխատանքը հաջորդ ամիս կցուցադրվի Նյու Յորքի Hauser & Wirth ցուցասրահին մեջ։ Գդավը, որ անվանված է անվերնակիր, ավելցած է Գորգիի ընդհանուր հավաքածուին։ Այս հայտնագործությունները այն բանն է, որը մեզ մեջ հադերու դարավ թե բիարվեստ, այս հրաշքեր ու անակնկալ, այս մերքի ցածեն այն կողմ մտածելու հրավեր է, նոր հորիզոններ ու ակնարկ, ըսած է Hauser & Wirth-ի նախագահ Մարկ Բայոդը, ով հաջորդ ամիս Նյու Յորքի մեջ չվաճառվող ցուցադրությանը կներկայացնի աշխատանքը։ Հարգելի հետևորդներ, Արեմտյան Հայաստանի քաղաքացիներ, հայրենասեր նվիրյալներ, Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը գտիմե փոլորիդ։ Մենք չենք զբաղվիր ինքնակովաստով, այլ կներկայացնենք մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր հայրենիքի անհայտ և հայտնի անգույները։ Այժմ առավել քան երբևէ մենք կարիք ունենք ազգային միասնականության և մեր ազգային օրագարկի ստեղծման։ Բոլորիս նպատակն է տեսնել ազատ, անկախ և միացյալ Հայաստան, որը փոքրիկ փթիչը կգրենք յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրիդ նույնական աջակցությունը եւս մեկ քայլ առաջ շարժվելու մեր հայրենիքի փարարությանը նպաստող կորձի հրավականը գլա։ Մեր բայկարը հարադև է և դժվար, սակայն արդյունքը անգասկաց հաղթանակը գլա։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական Ամբելա գամար գամար ստեղծագործությունը։ Ամբելա գամար գամար Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։